մութին սարեր, մեջ-մեջքի տված կանգնել վեհապար, իրենց սուսերին ջավախքից էլ վեր, բռնած սպահում են մի ուրիշ աշխարհ։ Ասում են, ընտեղ արծվի նման ծիծխուն կապուտակ երկնքի ծոցում նստում էր են սեծ սարերի արքան, իրեն փարվանա ճերմակ ամրոցում։ Փարվանա արքան մի աղջիկ ուներ, ու ոչ մի որսքան դեռ իրեն օրում այսքան գեղեցիկ եղնիկ չէր տեսել, իր որսն անելիս մթին սարերում աշխույժ մանկությամբ զարդարում էր նա ծերության օրեր ու սարերն իր հող, ու ապրում էր ծեր արքան փարվանա իրենեն քնքուշ ծաղկով բախտավոր։ Մեծ բախտը սակայն առջևում էր դեռ, եկավ այն օրն էլ հասավ երջանի, ուղեկեց արքան ուրախ դեսպաններ ամեն մի ամրոց, ամեն արքունի։ Հայրիկ, հայրիկ, միթե չկա այս աշխարհքում աշխատու, թառանում է սիրտս, ահա կող ես կյանքը ու տխուր, էլ չի խոսում մռայլ բրդին, լուր է արքան ալևոր, սև ցավերն իրենց սրտում միտքի անում գլխակոր։ Այսպես անցան շատ տարիներ, տխուր աղջիկն արքային նայեց, նայեց սարերն ի վեր ճամփաներին ամայի, հույսը հատավ ու լաց եղավ, այնքան արավ լացուկոց, որ լիճ կտրեց արտասուքը, ծածկեց քաղաք ու ամբողջ, ծածկեց կորան ինքն էլ հետը, այժմ ընտեղ տեղ մաշուկ խոր փարվանա լիճն է ձգում։